సామనద్రకాన్ ఏర్కి సార్కెను చాలా పారినే Հայաստանի Հանրապետության քաղաքացու իրավունքները, որտեղ ամենը չեն ոտնահարում և հայը ապրում է արժանապատիվ։ Մեզ միավորել է այդ հարցը և միավորման կոչ ենք անում բոլորին։ Մենք ուզում ենք ապրել ազատ անկախ Հայաստանում, ազատ անկախ Հայաստան։ Սամարադրական դատարանի շկասեցնելու դեպքում մենք ենք իրա շկասեցնելու։ Մենք բոլոր հնարավոր մեթոդներով դիմելու ենք պայքարի հաջորդ քայլերի հանրային հրազանդության բոլոր հնարավոր մեթոդներով ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստան։ Կարծում եմ արջի ծափահարել նաև մեր անվտանգության կարգը պահպանած ոստիկաններին։